Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդն իր խոնարհումն է բերել Արցախի անկախության եւ ժողովրդի իրավունքների պաշտպանության համար պայքարած զինվորականներին։ Նախագահ Արայիկ Հարությունյանի ուղեկցությամբ նա առաջին հերթին հարգել է սեփական կյանքը հայրենիքի համար զոհաբերած հերոսների հիշատակը։ Վճարված այդ թանկինը երբեք չպիտի մոռացվի։ Այլայն պետք է դառնա մի նոր ուղտ Արցախի անկախ պետականության պաշտպանության և զորացման։ Դժվարին ժամանակներ է ապրում համայն հայությունն, ասում է Վեհապար Հայրապետը։ 44-օրյա պատերազմի հետևանքները ծանր են, բայց պետք է գործուն միջոցներով հաղթահարել իրավիճակը, որ փարատվի ապագայի հանդեպ ժողովրդի անորոշության զգացումը։ Արկա խնդիրներն ու մարտահրավերները մեր կյանքի իրենց լուծումները պիտի ստանան։ Երբ անխտիր, ամենքս հետևություններ կատարենք ողբերգական այս կացության պատճառների վերաբերյալ։ Գանձասարի վանական համալիրում հավատացյալները Վեհապար Հայրապետի օրհնությունն են ստացել։ Ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցում տեղի ունեցել հայրապետական մաղթանք։ Ամիսներ առաջ Արցախում ռմբակոծություններ էին, պատերազմի վերքերը խորն են, հատկապես մարդկանց հոգիներում, ասում է Գարեգին երկրորդը։ Մենք կանցանք պատերազմի բողոք, ներությունների միջով, բայց փրկիչպես տերը մեզ պարգևել է հանության հույսը և շնորը, որով պատմության բոլոր արհավիրքներից հարնել է մեր ժողովուրդը և վերցուղել իր նոր կյանքը։ Հայրապետական մաղթանքի ավարտին ամենայն հայոց կաթողիկոսը լուսանկարվել է փոքրիկների հետ, օրհնել Արցախի սահմանները հսկող զինվորներին։ Նարեկ Սահակյան, Հովիկ Առաքելյան, Տիգրան Պետրոսյան, օր լրատվական։